Ne aslında kankerler, orpet ki manarma sorusunlar sevmiş. İmasatsız derler. Շնորհակալություն Հակոբյանը հանգամանալի խոսելույթի մասին, որովհետև սա առաջի դեպքը չէ, երբ նայում ենք ոչ մասնագիտացված կազմակերպություն, տվյալ դեպքում նրատավական միջոց, նախկինում էլ եկամայր, մեկից չգիտենք ինչ պայմաններով այդ կանոնապատված, սահմանված կարգերը պահպանելով նմուշարում էր վերցնելու, թե ինչ-որ սիրողական ճանապարհով և այսպես առանց երբեմն գիտեք, մենք հաճախ ենք լսում և ասում, որ ամեն ինչ պետք է թափանցիկ աշխատել, այսինքն մենք Հանրապետությունում կան հասարակական կազմակերպություններ, մասնավորապես սպառողների շահեր պաշտպանության կազմակերպություն, որը հիմնադիրն է Հայաստանում սպառողական շարժման և ստեղծել է 3 կազմասպառողների ազգային ասոցիացիա, սպառողների ազգային ակադեմիա, Երևանի սպառողների 3-4 ստեղծել է 91 թվականից և այսօր այդ ցանցը կա սպառողների լիարժեք վստահում են և կարող են օգտագործել իրենց շահերը պաշտպանելու համար։ Ինչու չեն հրավիրում ներկայացուցիչը, որպեսզի ավելի թափանցիկ համոզվեն, որ թափանցիկ է կատարվել, իրավացի ձևով է կատարվել, կարգավիճակին համապատասխան է կատարվել, նմուշարումը փորձառություն ունեն, թե չունեն, թե այսպես հիմա դրա համար մտածելու տեղ եք տալիս, ես չէի ուզել անդրադառնալ Տիկին Հակոբյանը բրի հանգամանորեն պատմես, պարզապես ասեմ, որ երբեմն լաբորատորիաներ այլի այսպես մի տեսակ տարբեր են նույն փորձաքննության, նույն նմուշարման վերաբերյալ տարբեր պատասխաններ են ստանում, վերջերս մեզ դիմեց մի ընկերություն, խնդրեց, որ ինքը պայմանավորում է Ֆրանսիայի հետ մեղր արտահանելու և ինքը արտադրող և արտահանող է, ցավոք ասեց 3 լաբորատորիաները արտանելու համար տարբեր նույն ֆլագայից վերցած մեղրին տարբեր պատասխան են տվել, խնդրեց օգնություն, թե օգնենք, ինչ կարամ, չեք կորկունացում։ Հիմա, ուրեմն դրա համար մենք էստեղ պետք է ճշտենք այդ կազմակերպությունը իր կանոնադրությամբ, իրավասու է նմուշարում անել, փորձաքննություն կատարել, և մենք էլ լիարժեք վստահենք, այդ է կարևորը։ Ով է նրա իրավունք տվել կամ հանձնարարել, այդտեղ ուղղացում ասում են, որ Արտասամանյանն ինչ ներդրող, ինչ կա, կարող չէ, Թովասյան, Արտասամանյան այսինչ ընկերություն ուզում Հայաստան կաթի արտադրություն դնել և մեզ խնդրել է, մի տեսակ իսպես ռուսական, ուկրաինական և բելոռուսական արտադրողներին ջուր ենք հեցնում, մենք ուզում ենք սաղներ գրենք, իսկ եթե նրանք թթվասեր են ներգրում, երեքան երկար ժամկետում, մենք չենք հասկանում նրա մեջ ինչ կա, նրա մեջ կայունացուցիչներ են լսում, որպեսզի չկչանա երկար պահպանելուց։ Ամենայն դեպս չկրկնվելու համար ասեմ այս առիթով, որ դուք էլ լրատվամիջոցներ պետք է շատ ուշադի լինեք և հանգած մամուլում տարածված այսպես մի սենսացիոն հաղորդագրություն, որից ինչի մեջ ես կա, ինչի մեջ ենք, մենք կողմ ենք լիարժեք ազնիվ թափանցիկ ստուգել և մեր սպառողներին մաքուր արտադրանք տալ, դրան մենք կողմ ենք, բայց թե որքանով սա ազնիվ է, որքանով ճիշտ է կատարվում, որքանով հանձնարարված է մեկի մի կողմի շահեր կա, թե չկա, այդպեսի, դա մեզ մտահոգում է։